Կասուլի ծլիս մայշի սաստումրու ռադիսոնիս միմ դեպարը դարսաբուլ պարգչի գաշնեբուլի սակ ուրաս խեյունիս խավելովը բատումիս վիցամերմա դահատվալիերա։ Պագատ Մանվելիձը մաղնիշնարում առասամթավրովո օրգանիզացիևիս Ես կվերի գաշել դա շարշան, ապսկերից գասեն է բաշի մոնածելովա մի ուղո ժուրնալիստ եմմատք են, մի ուղես մոնածելով առասամթարով որգանիզացի եմմած, հատպահոն դա մերիամ, սախուրի սախավիլ է բարիս Եապոնի Եկնեպա սապարելի ադգիլի, առամատո տորիստեմի սապցիս, առամետ բատումնը վիսացը։ Մի ուղետավատի միսարով ծելս ծոտատի ադրումդ ակվավիլը բուլիխով, ոտտաշուտ մարձա միսի դացղեպա ակվավիլովիս, մագրամ թույթի Եապոնիաշից կիտագվիան դա միսի ակվավիլովա, դղես դղեովիտուկ եմ ծենարի ձալիան ճամթելիա, ուգ եղ ակվավիլովս, դե մոմավալ